Իսկապես մտածում ենք, ինչպիսին պետք է լինի պետության վերաբերմունքը զինվորի նկատմամբ, կռվող մարդու նկատմամբ։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ պետությունը չպետք է լինի այնպիսին, որը մենք ունենք այսօր, այս պահին։ Այսօր ևս մեկ գերի ունենք, չգիտեմ, լսել եք դրա մասին, թե չէ, այսօր ևս մեկ հոգի գերեվարվել է մեր զինվորականներից, և տպավորություն է ստեղծվում, որ մեր պետությունը, մեր այսօրվա պետական իշխանությունները ուղղակի հայտնվել են անօգնականության մի հատ ճահճի մեջ, մեզ էլ այդ ճահճի մեջ են տանում, և մենք տեսնում ենք, որ իրականում, եթե մենք խոսում ենք պետական հոգատարության մասին, մենք առաջին հերթին պետք է ունենանք պետություն, որը կարողանում է այդ հոգատարությունը կազմակերպել, բայց մենք այսօր իսկապես մոտեցել ենք այն շեմին, որ պետականությունը վնասված է և մենք պետություն կարծես չունենք։ Իհարկե կարող է հարց ցակել, ինչ կապ ունի պատերազմը ընտրությունների հետ։ Ես միանգամից ուզում եմ այդ հարցին պատասխանել։ Այս ընտրությունները իրականում ընտրություններ չեն, մեր կարծիքով սա հատուկ գործողություն է պետականության փրկության ուղղությամբ։ Համենայնպես մենք այս ընտրությունները հենց այդպիսին ենք դիտարկում, և դրա համար և մի պատճառ էլ կա, այս ընտրությունները իրականում արդյունք են այդ պատերազմի, ես էլ պետք է հասկանանք։ Այս ընտրությունները չէին լինի, եթե չլիներ այս պատերազմը, որը ավարտվեց ցավոք սրտի Հայաստանի և Արցախի համար պարտությամբ։ Մենք հենց ձեր նման մարդկանց ավանդը հարգելու համար մենք որոշեցինք մեր ընտրական ցուցակի մեջ ընդգրկել Պերճ Ավետիսյանին, իր նման մի մարդուն, ձեր նման մի մարդուն։ Պերճ Ավետիսյանը գնացել է և կռվել է այս պատերազմի ժամանակ, գերեվարվել է, գերի է ընկել, երկու ամիս շարունակ նա գտնվել է ադրբեջանական գերության մեջ։ Մի փոքրիկ բան եմ ուզում ասել, ուղված ներկայիս վարչապետին, երբ նա ասում է, որ ոչինչ գերիներ թող մեկ-երկու ամիս այնտեղ համբերեն, մեզ հետո կգան կներեն, ես կփորձեմ իրեն ասել, որ ոչ ոք, եթե գերության մեջ չի եղել, նա երբեք չի կարող ասել, նա այնտեղ ինչպես է զգում իրեն։ Արդյոք վերադառնալուն պես իր այդ պահվածքը իրեն կներեն։ Պատերազմ անցած, մանավանդ գերության մեջ ընկած մարդու նկատմամբ, այդպիսի արտահայտություն երբեք չի կարելի անել։ Թող իրենք իմ այս խոսքը ընդունեն որպես դիտողություն իրենց, այս մեր ներկայիս այրերը, Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները, եթե իրենք համակարծիք են վարչապետի հետ։